դատարան, Հայաստան կուսակցությունների դաշինքի լիազոր ներկայացուցիչ Տաթևիկ Սողոյան, սույն միջնորդությունը նաև գրավոր եղանակով տրամադրվել է սահմանադրական դատարանին, կարծում եմ նաև գործընկերներին ևս մոտավորապես ընդմիջումից առաջ էր կարծեմ ժամը 3-ին։ Վերաբերում է վկա հրավիրելու մասին, ուրեմն քանի որ հակակոռուպցիոն կոմիտեի հարգելի գործընկերները շալվար նվիրելու մեջ կոռուպցիա են տեսնում, բայց $1 միլիոն կոնկրետ փաստարկներով ներկայացված սխեմայի շուրջ հանցագործության տարեր չեն տեսնում եւ նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործընկերները նշեցին, որ առաջարկում են, որպեսզի տեղեկությունները գրավոր հարցվեն, ցանկանում եմ ընդգծել, որ նախորդիվ, այսինքն 3 երեկոյան իմ ելույթում նշված բոլոր պայմանագրերը, ներառյալ զորահանդեսի ծախսերը, Domino Production-ի հետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծախսերը, ներառյալ դրանց հաշիվ ապրանքագրերը եւ այլն, կցվել են եւ ներկայացվել են սահմանադրական դատարանին, ինչպես նաեւ այդ բոլոր համեմատական պայմանագրերը, որոնց ես վկայակոչել եմ իմ ելույթի ընթացքում։ Սակայն կարծում եմ, որ այդ պայմանագրերը իհարկե իրենց բովանդակությամբ են խնդրահարույց, հատկապես օրինակ զորահանդեսի կամ մյուսների, որովհետեւ օրինակ եթե նույն համեմատում ենք հունիսի 1-ի միջոցառման հետ, տեսնում ենք, որ այնտեղ կա մի միջոցառում, 1 դրոն շոու եւ այդ ամբողջի ծախսը 350 միլիոն է, այդուհանդերձ այդ պայմանագրերի հավելվածներում այդ ծախսերի ինքնարժեքները մեծամասամբ առանձնացված չեն, այսինքն մենք հնարավորություն չենք ունենում պարզելու այդ բացվածքների մեջ կոնկրետ որքան է օրինակ դրոն շոուի ինքնարժեքը, որքան արտիստների վարձատրությունը, որքան բեմահարթակի կառուցման ծախսերը։ Եվ քանի որ նաև վտանգ եմ տեսնում, որ ուղղակի գրավոր տեղեկատվություն պահանջելով կարող է էլի այսպիսի ընդհանրական տեղեկատվություն տալ դատարանին, եւ քանի որ հաշվի առնելով դրոնները որպես նորագույն տեխնոլոգիական միջոց չունեն լայն կիրառություն եւ դրանց շուկայական արժեքը փաստացի Հայաստանի փոքր շուկայում հնարավոր չի պարզել եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դիմող կողմը Հայաստան դաշինքը իր հետևությունները դրոն շոուի 1 շոուի արժեքի վերաբերյալ կատարել է հիմնվելով այլ երկրների շուկայի վերաբերյալ հաշվարկներից, որ մոտավորապես $100,000 են, եւ քանի որ լրացուցիչ բացատրությունների կարիք կա հասկանալու թե ինչպես է այդ ինքնարժեքը գոյացել, արդյոք կարող էր 11 դրոն շոուի պարագայում չգերազանցեր $1 միլիոն եւ ինչպես է դա շատ զարմանալի կերպով համընկել այդ $1 միլիոն հետ, որը ծախսվել է զորահանդեսի համար, կարծում եմ, որ շուկայական գինը պարզելու վերաբերյալ տվյալները բացատրելու եւ շուկայական գինը պարզելու մեթոդաբանությունը պարզաբանելու նկատառումներով անհրաժեշտ է, որ ըստ էության մատակարար հանդիսացող ընկերությունը, իդեմս դրա տնօրենի, ներկայանա սահմանադրական դատարան եւ որպես վկա հարցերին պատասխանի, որպեսզի մեր համար էլ պարզ լինի, թե ինչպես է այդ գնագոյացումը տեղի ունեցել։ Եվ հաշվի առնելով, որ սա իրապես, այսինքն չնայած որ հակափաստարկ բերվեց, որ չի ազդել ընտրության արդյունքի վրա, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ ուղղակիորեն ազդել է ընտրության արդյունքի վրա, որովհետև առերևույթ խոսվում է ընտրական հիմնադրամի թույլատրելի շեմը 50%-ով գերազանցելու փաստարկի մասին, ինչը ուղղակիորեն 20%-ից այն կողմ արդեն իսկ անվավերության հիմքեր։ Հիմա դուք նորից նույն բանն եք ասում։ Ստացվում երկրորդ անգամ գրավոր եք ներկայացրել, ձեր բանավոր խոսքում ասացիք, հիմա նորից դա ասում եք։ Եկեք ամփոփեք։ Այո։ Ամփոփեցինք։ Շնորհակալություն։ Համեցեք։ Բարձր դատարան առաջարկի տեսքով հնչած մի քանի միջոցառումների վերաբերյալ ծախսերի մասով ես նույն առաջարկ